Ortiz Medyan ներկայացնում է։ Սա բյուրականի աշխատիտարանի կենտրոնական մասնաշենքն է, որտեղ այժմ աշխատում են բյուրականի գիտաշխատողների մեծ մասը, այդ թվում նաև ես։ Ես 2018 թվականից աշխատում եմ այս աշխատիտարանում որպես գիտաշխատող, և իմ գիտական հետաքրքրությունները հիմնականում կենտրոնացած են գերխիտ աստղերի, աստղաֆիզիկայի և միջուկային ֆիզիկայի հետազոտությունների տիրույթում։ Մի փոքր հանրամատչելի ձևով փորձեմ բացատրել, թե ինչով եմ զբաղվում։ Ինչպես հայտնի է, բնության մեջ աստղերը անցնում են էվոլյուցիայի որոշ ճանապարհ իրենց կյանքի բազմահազարավոր տարիների ընթացքում, և այդ ընթացքում այրվելով իրենց լույսն են սփռում շրջակա միջավայր, և ի վերջո, երբ որ սպառվում է նրանց ներքին էներգիայի պաշարը, աստղերը հանգչում են, պայթյունի հետևանքով առաջանում են, սեղմվում են և առաջանում են գերխիտ օբյեկտներ, որոնք մենք անվանում ենք գերխիտ աստղեր կամ նեյտրոնային աստղեր։ Այդ աստղերում նյութը գտնվում է գերխիտ վիճակում, ճիշտ այնպես, ինչպես գտնվում է ատոմի միջուկում, և գերխիտ աստղերի ուսումնասիրությունը շատ կարևոր մեծ դեր է խաղում նաև միջուկային ֆիզիկայի հետազոտությունների համար, միջուկային ուժերի օրինաչափությունները հասկանալու համար։ Ինչի եք քաղաքականացնում։ Այստեղ քաղաքականությամբ չեն զբաղվում։ Ընդհանրապես գիտության, հատկապես աստղագիտության նկատմամբ սերը շատ փոքրուց է, որքան հիշում եմ 6 տարեկանում արդեն որոշել էի, որ այս ճանապարհով պետք է գնամ։ Ավակ դասարաններում տարվեցի ֆիզիկա, մաթեմատիկա առարկաներով, ընդհանրապես բնական գիտություններով, և վերջնականապես որոշեցի, որ իմ ընտրած ճանապարհը դա պետք է լինի, գիտությունը պետք է լինի, ու շարունակեցի ֆիզիկա մասնագիտությամբ։ Այնուհետև ընդունվեցի Երևանի պետական համալսարանի ֆիզիկայի ֆակուլտետը, և 6 տարի սովորելուց հետո որոշեցի մեկնել Գերմանիա, այնտեղ ուսումս շարունակելու, որտեղ 3.5 տարի սովորեցի ասպիրանտուրայում։ Պաշտպանեցի տեխնատոզական ատենախոսություն տեսական ֆիզիկայի ոլորտում, և 2018 թվականն էր արդեն, երբ ավարտեցի և վերադարձա հայրենիք, և սկսեցի աշխատել բյուրականի աստղադիտարանում որպես գիտաշխատող։ Շատ դժվար էր ինձ համար տրամադրվել, արտերկիր մեկնելը, ես արդեն ավելի քան 2 տասնամյակ ապրել էի իմ ծննդավայրում, իմ հարազատ քաղաքում Երևանում, և շատ դժվարությամբ կարողացա ինձ համոզել մեկնել արտերկիր սովորելու, որովհետև պատկերացնում էի, որ շատ դժվար է լինելու, շատ ծանր է լինելու հայրենիքի կարոտը, ընտանիքի, ընկերների և հարազատ միջավայրի կարոտը, բայց հասկացա, որ ցավոք սրտի, քանի որ մենք լինելով փոքր երկիր և նաև բավարար միջոցներ չունենալով, որոշ ոլորտներում բավականին հետ են գիտությունից մնացել, և նաև որպես գիտնական կայանալու համար կարևոր է շատ գիտնականի համար այլ միջավայրում հայտնվել, նաև համաշխարհային մասշտաբի գիտնականների հետ շփվել, ծանոթանալը, և որոշեցի, որ պետք է մի քանի տարի գոնե արտերկրում սովորել, աշխատել, ծանոթանալ նաև այնտեղի գիտական նվաճումներին, և հետո այդ ամենը ծառայեցնել իմ հայրենիքին։ Բնականաբար շատերը զարմացան իմ ծանոթներից, որ ես վերադարձա հայրենիք, որովհետև դժբախտաբար իմ հասակակից ընկերներից, դասընկերներից շատ շատերը, ովքեր մեկնեցին սովորելու, շատերը չվերադարձան։ Որոշեցի գիտությամբ զբաղվել, որովհետև ինձ համար շատ հետաքրքիր և հանելուկներով, առեղծվածներով լի մի աշխարհ է, իսկապես բնական գիտությունը հնարավորություն է տալիս մեզ մոտիկից ճանաչել բնությունը, առնչվել այն աշխարհի հետ, որ մենք մեր առօրյա կյանքում չենք տեսնում, և նաև գիտությունը
իմ կարծիքով բացառիկ դեր ունի եւ միշտ բացառիկ դեր է ունեցել մարդկության պատմության մեջ, այն եղել է միշտ մարդկության առաջընթացի լոկոմոտիվը եւ մնում է նաեւ այդպիսին ու շատ կարեւոր է բնական գիտությունների զարգացումը առհասարակ յուրաքանչյուր զարգացած պետություն պետք է խթանի գիտությունների մասնավորապես բնական գիտությունների զարգացումը, հիմնարար գիտության զարգացումը, որովհետև դա այն կարելի ասել սանդուղքն է, որը որ քաղաքակրթությունները բարձրանում են, զարգանում են, էվոլյուցիայի են ենթարկվում եւ երբեք պետք չէ անտեսել այն գիտությունները, որոնք առօրյա մեր կյանքում անմիջական կիրառություն թվում է թե չունեն, օրինակ աստղագիտությունը պատկանում է այդ գիտությունների թվին, որ թվում է թե ուսումնասիրում ենք աստղերը, գալակտիկաներ, ինչ որ հեռավոր մարմիններ, հեռավոր մեզանից շատ հեռու գտնվող օբյեկտներ, որոնք առօրյա կյանքի հետ կարծես թե այդքան առնչություն չունեն, բայց պետք է մի բան հասկանալ, որ բնության մեջ ամեն ինչ փոխկապակցված է եւ հետեւաբար փոխկապակցված են նաեւ բնական գիտության բոլոր ճյուղերը։ Ու զարգացնելով մի բնագավառ մենք կամա թե ակամա նաեւ խթանում ենք գիտության այլ ճյուղերի զարգացումը եւ նրանք այդ տարբեր ոլորտները ի վերջո ինչ որ մի պահի հատվում են եւ մեկ քայլ քաղաքակրթությունն է առաջ ընթանում։ Ադելավ է։ Կոբավոս չեմ հավատում, մենք սխալ մոլորակային ենք։ Որ դու բան ես ասում, արդենք ես նայում ենք ես, յանում ես ինչ ասում։ Դու արդեն ալմոլորակային ես։ Որ դու ասում ես Վիլսոնի իրավարար վճիր մարդիկ սենց աչքերով կես են նայում։ Ուրեմն դու իմացի դու ալմոլորակային ես։ Իմ վերադարձը համընկավ Հայաստանում կատարվող հայտնի իրադարձությունների հետ, քաղաքական իրադարձությունների հետ եւ լինելով իմ երկրի համար մտահոգ, իսկապես ցավող մարդ, ակամայից ես էլ սկսեցի հետաքրքրվել այդ անցու դարձերով եւ դրա մասնակիցը դարձա անմիջապես, երբ վերադարձա հայրենիք եւ մտածեցի, որ իմ պարտքն է ուսումնասիրել մեր երկրում տիրող քաղաքական մթնոլորտը, քաղաքական դաշտը, ծանոթանալ բոլոր գաղափարներին եւ իսկապես ճիշտ ընտրություն կատարել, մասնարարպես քաղաքական իշխանություն ընտրելու հարցում, չնայած դրանից առաջ շատ ապակաղաքական մարդ եմ միշտ եղել, բայց այդ իրադարձությունները ինձ ստիպեցին ակամա հետաքրքրվել նաև Հայաստանում տիրող քաղաքական իրավիճակով։ Սկսեցի հետևել բոլոր քաղաքական ուժերին եւ հասկացա, որ այն ճանապարհը, որը մեր պետության համար առաջարկում էին Սասնածռեր, այդ ժամանակ Սասնածռեր համահայկական շարժման ղեկավարները, իսկապես լիովին համապատասխանում է իմ պատկերացումներին, հայրենատիրության, հայրենասիրության վերաբերյալ իմ պատկերացումներին եւ ինչու ոչ, պետք է նշեմ նաեւ, որ ինձ մոտ այդ հայրենատիրության, հայրենասիրության գաղափարները որպես ամբողջական ձևը ստացան եւ նաեւ ձևավորվեցին իմ մեջ նաեւ այդ քաղաքական գործիչների շնորհիվ։ Նաեւ ես մեծ չափով նաեւ կրթվեցի քաղաքական իմաստով։ Այդ ժամանակվանից սկսած կարող եմ ասել, որ հանդիսանում եմ աջակից այդ գաղափարների։ Սկզբում մի փոքր пассив, հետո գնալով ավելի ու ավելի ակտիվ ձևով սկսեցի աջակցել շարժմանը եւ այս պահին իսկապես այնպիսի իրավիճակում ենք ապրում, որ կարծում եմ մոտ է այն օրը, երբ մենք վերջապես կունենանք ազատ անկախ Հայաստան, վերջապես մեր ազատագրական պայքարը կպսակվի վերջնական հաջողությամբ։ Ով որ քաջը ինչ կսպասե, արդեն ժամանակն է թող գա։ Ինչն է պատճառը, որ ես լինելով բավականին ծանրաբեռնված իմ աշխատանքի գիտության ասպարեզում եւ նաեւ մանկավարժական ոլորտում, որով զբաղվում եմ արդեն 2 տարի, որոշեցի, որ պետք է միանալ ազգային շարժմանը, ազատագրական շարժմանը եւ իմ ժամանակի մի զգալի հատվածը արդեն մոտ 2 տարի է, որ հատկացնում եմ պայքարին, ազգային պետություն ստեղծելու համար տարվող պայքարին։ Մի փոքր հերվից գալով ասեմ, որ 2018 թվականին, երբ արդեն հայրենիք էի վերադառնում, շատ ոգևորված էի, որ վերջապես ես կարող եմ իմ երազանքը իրականություն դարձնել, այն է իմ գիտելիքը, փորձը ներդնել իմ հայրենիքում գիտության, կրթության զարգացման մեջ։ Բայց որոշ ժամանակ հետո 20 թվականի ավերիչ պատերազմի եւ
պայմանավորված պետք է շեշտեմ պատերազմի եւ դրա հետևանքներից հետո իսկապես հասկացա մի բան, որ որքան էլ դու քո գործի նվիրյալ լինես, որքան էլ նվիրումով երանդով լծվես քո աշխատանքին, մինչև չունենաս ազգային պետություն, ազգային իշխանություն, քո արածի արդյունքները շատ փոքր են լինելու, շատ փոքր արդյունք կարող ես տալ եւ ինչ որ սահմանից այն կողմ իսկապես չի անցնի քո կատարած գործի արդյունքները եւ ցավոք սրտի շատ-շատերի աշխատանքի իսկապես ջուրն է ընկնում, շատ նվիրյալների աշխատանքը, քանի որ մենք չունենք ազգային պետություն, որը կհամակարգի այդ ամենը, որ թիկունք կկանգնի մեր թե զինվորներին, բանակին, թե գիտնականին, թե բժշկին, թե արվեստագետին եւ թե առհասարակ հայ ազգին ու մեր ազգի բոլոր զավակներին։ Եվ դրանից ելնելով ես մտածեցի, որ պետք է անպայման մասնակից դառնալ քաղաքական պայքարի, ազգային ազատագրական պայքարի, որովհետև սա բոլորիս հայրենիքն է եւ բոլորս պարտավոր ենք մեր հայրենիքին տեր կանգնել եւ եթե իսկապես դրա կարիքը կա, նաեւ չխորշել քաղաքական պայքարից ու մեր մասնակցություն ունենալ։ Եվ ես հիմա բոլորովին չեմ ափսոսում այն ժամանակը, որը ծախսել եմ եւ ծախսում եմ այս պայքարի վրա, պայքարին մասնակցելու վրա, թեև իմ գործունեությունից, գիտական կրթական գործունեությունից բավական ժամանակ կտրում եմ եւ նվիրում եմ այս պայքարին, բայց չեմ ափսոսում, որովհետեւ մենք այս պայքարի արդյունքում իսկապես վերածնելու ենք մեր ազատ անկախ հայրենիքը եւ այնուհետեւ յուրաքանչյուրս մեր տեղում մեր աշխատանքը շատ ավելի նվիրումով կանենք, շատ ավելի արդյունավետ կանենք եւ իսկապես այդ աշխատանքը կտա այն արդյունքները, որը մենք ուզում ենք։ Մենք իսկապես հնարավորություն կստանանք այդ ժամանակ զարգացնելու, ծաղկեցնելու մեր երկիրը եւ դառնալու զբաղեցնելու աշխարի զարգացած երկրների շարքը։ Քիչ առաջ երբ մենք աստղադիտարանի գլխավոր մասնաշենքում պատրաստվում ենք մեր այս նկարահանմանը, մեզ հանդիպեցին տեզերագնացի արտահագուստով երկու անձ եւ մեր հարցուփորձի միջոցով պարզ դարձավ, որ աստղադիտարանը ժամանել Բրիտանիայից նկարահանախումբ համապատասխան մասնագետների ուղեկցությամբ, եւ մենք վերջապես պարզեցինք, որ բրիտանական նավերը տեզերանավի տեսքով այլևս իզորու են բարձրանալ Հայաստանի լեռները։ Այնպես որ, սիրելի հայրենակիցներ, բոլոր կարծրատիպերն այլևս կոտրված են, հաղթանակը այլևս շատ մոտ է եւ հաշված ամիսներ անց առաջին հանրապետությունը վերածնվելու է։ Ինչ թվում է, մեր ապագա ազգային կառավարությունը շատ մեծ ուշադրություն պետք է դարձնի անպայման նախ կրթությանը, այդ թվում տարական, նաև եւ դաստիարակությանը եւ մեր կրթական համակարգը, ընդհանրապես այն արժեհամակարգը, որով դաստիարակվում են մեր սերունդները, պետք է արմատապես վերանայվի։ Մենք պետք է կարողանանք կրթել իսկապես հայրենասեր եւ հայրենատեր, անպայման նշեմ, սերունդ, ովքեր որ պատասխանատվություն կկրեն իրենց հայրենիքի համար, ովքեր իրենց հետագայում իրենց կյանքը, գործունեությունը կնվիրեն իրենց հայրենիքին եւ անձնական շահը երբեք վեր չեն դասի պետական ու ազգային շահից։ Վերջին տարիների ընդհանրապես շատ պակասել է գիտությամբ հետաքրքրվող երիտասարդների թիվը, բայց ես լավատես պետք է լինեմ այս հարցում եւ կարծում եմ, որ մոտ ապագայում, թե ինչպես ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունում, այնպես էլ գիտության բնակավառում մեզ լավ ապագա է սպասվում եւ գիտությունը Հայաստանում ապագա ունի, այնպես որ սիրելի երիտասարդներ, մի վախեցեք գիտությամբ զբաղվելուց, սա շատ հետաքրքիր իսկապես եւ շատ մի քիչ տարօրինակ կթվա, բայց զգացմունքային ոլորտ է, որը որ շատ մեծ բավականություն է պատճառում մարդուն գիտության մեջ աշխատելը եւ հատկապես աստղագիտությունը, աստղաֆիզիկան ամենագեղեցիկ երևի բնագավառներից է գիտության, որով արժե իսկապես զբաղվել եւ արժե ընդհանրապես աշխատել աստղադիտարանում եւ այս գեղեցիկ տեխնոլոգիում։
բաժանորդագրվեք Դիր Մեդիայի ալիքին։